Kristallin, Hamovjur, Patmakan Akhpyurits. Բայց երբ որ ես երբեմն դահլիճից լսում եմ հարցադրումներ, ես ամենթաթիշում եմ մեր մանկության ֆիլմը, գդակը վախելու է քաղից, երբ որ գերմանական դեսանտը արդեն զախել է բելարուսական մի բնակավայր, ասում է ինչ պետք է անել, ասում է պետք է դիմել միլիցիային. Գիտեք, ես կարծում եմ միլիցիային դիմելու մեր բոլոր լեգիտիմ ինչ ժամանակ, ժամանակը չի անցել, մենք անցել ենք այլևս անդառնալիության կետը։ Հիմա այո, ես հասկանում եմ, որ մեր համաժողովի այս ֆորմատի քննարկումը չի, չէ՞, ինչ անելը։ Ես ուզում եմ նաև հասկանալ իմ շատ լավ ընկեր Աբրահամ Գասպարյանի հավաքական առաջնորդությունը, հա, միգուցե ինքը ճիշտ ձևակերպում է, բայց ես ուզում եմ, որ դա բացվի, որ դա հասկանան, որովհետև ես ամզամ մի տեսակ քիչ դժվար եմ պատկերացնում հավաքական առաջնորդություն, ով, այսինքն մենք այդ գիծը արդեն քննարկելու, դա իմ անձնական կարծիքն է, շատ ճիշտ խոսքեր ասելու, եթե պատահական չի, չէ՞, պարոն Մանուկյան, որ հենց բարդ հարց եք տալիս, ի՞նչ է Արմինեա, ու՞ր է Արմինեա Ադիբե, Արմինեա Ադիբեյանի հարցը, ես հասկանում եմ, որ շատերս օբյեկտիվորեն ներվայնանում են, որտեղ չունենք դրա պատասխանը, հա, չունենք, շատ հեշտ է ասել, մենք չենք բացելու ձեր առաջ մեր քայլերը, բա բացեք, հասկանում եք, ես կներ եք, էլի, խոստացել եմ Դավիթին շատ էմոցիոնալ չխոսել, բայց եկեք պետք է դիմել միլիցիային, մենք այդ կարմիր գծերը վաղուց անցել ենք, այո, համաձայն եմ պարոնչան, մենք ժամանակ չունենք, այդ սողանցք, այդ լուֆտը, որ մնացել է Հայաստանի պետականությունը, այս տղան Հայաստանը սարքել է ռեգիոնալ բոմժ, ռեգիոնալ չմո, կներ եք այդ ձևակերպման համար, դեսերտ, դրել է աշխարհաքաղաքական խժռման սեղանին, և անգամ մեր ռազմավարական դաշնակիցների համար, այսօր մենք տիրանիսյու ենք, որից ամեն մեկը մտածում է ինչ բոգի տանի, հիմա կամ ես աղետապեր ընթացքը մենք ասեցնում ենք գործողություններով, կամ դու տինստեր սպասենք ինչպես դիմել միլիցիայի, կամ երբ դիմել միլիցիայի։